հասկացա։ Մը կան այլ կարծիքներ։ Եթե կան, ասենք, եթե չկան, ժողովուրդ ջան, փորձենք ամփոփել։ Էլի ուզում եմ ասել, որ ինչպես թե մարդիկ կան կողմ են այդ ծրագրի, մեկը ես ու վստահ եմ, գիտեմ էլ Արջա, որ 1909-ի վրա դու կողմի։ Մի վայրկյան, թող Ավետիքին էլ լսենք։ Դու կողմ ես, դու կողմ ես, բա ես ասեմ, Ապե, թող ես խոսամ։ Մարդ Ամեն մեկը ես չգիտեմ, մի մարդ կա իրան ինչ-որ մի հատ ձևով այս հարցը խանգարում, ես չգիտեմ, ամեն մեկը իր խնդիրն է։ Հիմա թող ամեն մեկը իր խնդիրը կամ գրավոր ներկայացնում, կամ ոնց է ներկայացնում, ներկայացնի, որ այդ հարցն էլ քննարկենք, որ այդ մարդու, չգիտեմ, մարդը մի բան արի իր տարածքում, էդի չխանգարի, էդի անպայման դիտարկվի, գրավոր էլ թող ով էլ համաձայն է, թող տա իր համաձայնությունը, որ ուզում է համաձայն է, իր տարածքում նորմալ է, որ անցնի, կամ իր կողմից նորմալ է։ Հիմա մարդ կա, իր խանգարում է, ես չգիտեմ, ես թե սա տարածքներից տեղյակ չեմ ամեն մեկը։ Մեր ընկերը օրինակ ծառեր ունի տնկած, որը որ ափսոսում է, ու էդ էլ է կարևոր։ Հիմա էդ էլ դիտարկվի իր կոնտեքստում։ Դրա համար պետք է նայվի, բայց ինչը որ վերաբերվում է այդի զարգացման ծրագիր չի, իմ կարծիքով զարգացման ծրագիրը ու շատ մեծ։ Համար 1, ու պլյուս սեզոնի երկարացում եւ այլն եւ այլն։ Եթե հիմա մենք ուզում ենք սեզոնը երկարի, ոչ միայն օգոստոսին մարդիկ գան, միանշանակ Գեղմուկին նպաստելու է այդ դրան։ Ժողովուրդ ջան, հիմա եթե այս բան կա, ծառերով մենակ Խաղատանը բարի չխոսանք, ով ոչ մեկը ոչ մեկի չգիտի ով ում ոտի իշխանատորոր է։ Դե ուզում եմ ասեմ, դու քո տեղ խոսա, մեմ ասում Ես իմ տեղն եմ խոսում, իմ տեղն էլ ասում եմ, ես քո տեղը չեմ խոսում։ Դու էլ իմ Այ ինքը իրան է, իր տարածքով չի եթեմ ախր, Ջեմուղին իր տարածքով չի եթեմ, դրա համար էլ է խոսում։ Իրան է ասելու դուք այդ ձեր հետ առանձին քննարկել եք, եսի մեր մեր Ջեմուղումն է, որ ինձ ապրեք ասածն է։ Տեսեք, ժողովուրդ չի կարելի։ Դուք ինչը չի կարելի, եկել եք Ջեմուղու համար էլ խոսել։ Ես Ջեմուղին իր տարածքով չի գնել։ Գնանք խոսանք։ Եկե իմ համար է խոսել։ Քո հարցը Եկե իմ խոսա։ Հիմա ստե հանրային քննարկում է, ով որ նաև կողերն ա, ես չի ասում են ով ում Քեզի ձեռ է տալիս։ Հա, ձեռ է տալի, ասում, բայց Մատեր, սա էլ դեմ է։ Լիքը մարդու էլ էլի ձեռ է տալի, ես վստահ եմ լիքը մարդ էս ով որ համաձայն չի, էլի անցնելուց հետո գոհ է, ասում որ իր տարածքում էլի Քեզի է։ Տեսեք, եթե իմ բանն ասելու, ասել, եթե չէ, ես Իմ կարծիքով, որպես 1000 տեղ եկած մարդ, 1000 հատ տեղ այդ պրոմենադը կա, պրոմենադի վրա գործունեությունները կան, ով որ ես մեծ հաճույքով կուզեի պրոմենադը իմ տարածքով անցնել ու այդ պրոմենադը ես ճիշտ կօգտագործեի։ Վստահ եմ, ստեղ բոլորը էլ էդի ճիշտ օգտագործելու եք, պրոստ ես չեմ հասկանում իմաստը, որն ա, որ խոսքի ընդհատենք, այսքան բան ա, սա։ Ճիշտ օգտագործելու էլ ասա։ Այո, ճիշտ օգտագործելը ինչ ա նշանակում։ Ներողություն, Ինչ լրատվություն ունի Տիկին, ներողություն։ Մասը ներկայացնել։ Մենակ կապույտ խանձորադրած շատ։ Շատ կներեք, ես իմ կարծիքով, եթե կարող ներկայացնեմ, էլի, ես ոնց եմ տեսնում, մեր սևանցիներն ստեղ իրականում ճիշտ են ասում, աղա ձմեռ ստեղ բոլորը ստեղ են, դուք ստեղ չեք, մենք ստեղ ենք, բայց էդի հարցի լուծում չի ու պետք է ինենց անենք, որ ամառ ձմեռ ստեղ ենք, լրիվս լավ ապրենք, լավ զգանք։ Հիմա լավ զգալը բիսեդկեքով չի, բիսեդկա վիճակը պետք է հելնի։ Դե եթե ուզում եք, եթե ուզում եք լավ, եթե համար, էդի սաղից համար է լավ լինելու, էլի։ Եթե Առաջին գիծ եք, առաջին գիծը։ Պետական Ես երրորդ գիծ, այնց արդյունք եմ գնացել, դուք առաջին գծում չեք գնացել։ Մի հատ դե խնդրում եմ, էլի։ Օրինակ, Ասացի ինչից է։ Ինչ որ բան օրինական է, ինչ որ բան չէ։ Դե ինձ չեն թողել սարքել, ինձ չեն թողել։ Մարտիկ, լսի մի բան ասեմ։ Ուրեմն ես առաջին Սենտի արժեքն է 10-15 հազար դրամ շիզլոնգի արժեքն է։ Ուրեմն ես առաջի գոտում եմ։ Հա, բայց հիմա քեզ ինչ որ տալու դրանից։ Բա որ այդ հարցերը Մի պետությունը, մեկը ոչ մեկի դուր է դրանք որ Մի վայրկյան, մի վայրկյան։ Ճշտում մտցնեմ։ Ես առաջին գոտում եմ։ Պետական աջակցության ծրագիր Մի վայրկյան, նախքան ներես, ես առաջին գոտում եմ։ Հիմա Արտեկը ներեցեք։ Չէ, որպեսզի պարզություն լինի։ Բայց մենք չենք եկել ասել, որ սա Չէ, ամեն դեպքում լսում եք։ Ես առաջին գոտում եմ։ Արտիկ, ես առաջին գոտում եմ։ Այդ բիսեդկա ասածը իմ մոտ բիսեդկա է իրականում։ Բայց կարող է լինել ավելի լավը, քան թե դու արել ես։ Ներողություն, լսի։ Ընդամենը չեմ արել մի պարզ պատճառով, որ որոշում ա եղել ջրի բարձրացման հետ կապված առաջին գոտում ինչ որ անեիր ջրածածկ էր լինում։ Ռիսկայնությունը բավականին մեծ էր, դրա համար չի արվել։ Ես չեմ արել, առաջի գոտում շատերը չեն արել։ Ովքեր որ կարողացել են անել, չգիտեմ, այն ժամանակ օրենքով են արել, անօրեն են արել, այսօր այդ շենք-շինությունները ենթադրենք թողում եք մնա, ափսոսում եք, բայց ծառ կտրելը խնդիր չի, ասում եք ծառ կտրենք, կգնանք առաջ։ Դրա համար ես առաջարկում եմ հնարավորինս բնապահպանական նկատառումներով ափսոս է ծառը, ծառը չկտրենք, եթե հնարավոր է իջեք մի քիչ էլ ներքև, ծառերը թող մնա, ջուրը երբ որ կբարձրանա, տա Աստված բարձրանա, որպեսզի Սևանը միշտ լինի։ Մենք մի օրվա համար չենք մտածում, ոչ էլ այդ մի քանի կոպեկ աշխատելու համար, ճիշտ չի ներկայացում այստեղ։ Մեզ